Y es que sí, mamón. Un mister que es así. Baja. Ach, chicas. Anaiti, Harsanikna. Dramar, Angela. Uzundo, mamat, nerkali, nekiro. Inzamar, shat, karevura. Երեք գիշեր վրամն էր եկել մեր տուն։ Ու այն ինչ որ ինք խոսում էր, հաճելի չէր։ Ու ես քեզ ուզում եմ խնդրել, որ վրամը չկա հարսանիքին։ Ալո։ Ես գտել եմ Լուիզին։ Ծաղիկներ ձյան տակ, վաղը, Արմենիա պրեմիումի եթերում։